Ղարաբաղյան հակամարտության կողմերը դեռևս պատրաստ չեն խնդրի կարգավորմանը, հայտարարել է Միացյալ Նահանգների պետքարտուղար Ջոն Քերին, խոսելով Վաշինգտոնում անցած գաղափարների համաժողովի ընթացքում. Այսօր աշխարհում առկա են որոշ սառեցված հակամարտություններ. Լեռնային Ղարաբաղը, Ադրբեջանը, Հայաստանը, կարգավորումը դեռ իրատեսական չէ, քանզի առաջնորդները դեռ դրան պատրաստ չեն։ Պետքարտուղարի խոսքով նպատակաուղված աշխատանքի դեպքում այնուամենայնիվ հնարավոր է հակամարտության հանգուցալուծումը տեսանելի դարձնել։ Դա բավականին բարդ գործընթաց է, սակայն համապատասխան որոշումներ ընդունելու դեպքում հնարավոր է հասնել կարգավորման։ Նման խնդիրներից է նաև իսրայելա-պաղեստինյան հակամարտությունը։ Կարգավորման համար անհրաժեշտ է, որ մարդիկ համապատասխան որոշումներ ընդունեն։ Ամերիկայի ձայն, Վաշինգտոն։